Բանաձարուկյան, կոալիցիոն ձեր գործընկերներից գոեք։ Այո։ Չեն եղել խնդիրներ, որոնք խանգարել են ձեր ընդհանուր գործունեությանը։ Ուրեմն ասեմ, կոալիցիոն գործընկերությունը դա չի նշանակում, որ մեկը մի բան ասում է, բոլորը դա պետք է կատարեն։ Մենք կոալիցիոն գործընկերներ ենք, համերաշխ համագործակցում ենք փոխադարձ արգանքով, փոխադարձ վստահությամբ։ Բայց կան խնդիրներ, որ ասենք թե մինչև ներկայացվի, մենք դա քննարկում ենք միասնական, ասենք թե մինչև խնդրի ճիշտ լուծումը, որը դա օգուտ է երկրին, ժողովրդին, պետությանը, պետականությանը։ Կան խնդիրներ, որը դա ասենք թե հիմա դա չի նշանակում, որ կուսակցությունն է առաջարկել։ Պատահում է, որ ընդհանուր հայտարարի չեն գալ, օրինակ եղել են դեպքեր, որ մենք սկզբունքները երբեք չենք դավաճանում, մեր ծրագիրը, մեր խոսքը ժողովրդին, ու դա ասենք թե եղել է, որ մենք դեմ ենք քվեարկել, օրինակ փոքր միջին բիզնեսի հետ կապված, որ մենք ասում ենք պետք է ավելի թույլատվի, հնարավորություն տրվի նրանց կայանալու, զարգանալու, բայց ասենք թե մարդիկ, մեր գործընկերները դրան դեմ են եղել, բայց մենք, քանի որ դա մեր սկզբունքն է եղել, մենք դեմ ենք քվեարկել։ Բայց դա չի նշանակում, որ պետք է մեր գիրերից նեղանանք, այլ մենք մեր միտքն ենք ասել, մեր կարծիքը, մեր սկզբունքը։ Իրենք էլ իրենց սկզբունքով, իրենց գործով են դա համոզվել։ Ես ուզում ասել, որ ամեն մեկ ունի սկզբունքը, իր գործը, իր ծրագիրը։ Այնպես որ ընդհանուր հայտարարի չգալը չի նշանակում, որ պետք է մեկս մյուսից նեղանանք։